Բարև ձեզ, Վարշավայից իր աշխատանքն է շարունակում ՎՏ Հայաստան Նյուզը։ Հայաստանում եւ նրա սահմաններից դուրս իրավիճակը վերլուծում եւ ներկայացնում են եվրոպական տեսանկյունից։ Տաղավարում աշխատում է Ռազմիկ Մարտիրոսյանը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը վերջնագիր է ներկայացրել Հայաստանին։ Պետք է որոշում կայացնել՝ մնալ Եվրասիական տնտեսական միությունում, թե ընտրել Եվրամիության ուղին։ Իմ կարծիքով, թե Հայաստանի բնակչության ու քաղաքացիների, թե մեր որպես գլխավոր տնտեսական գործընկերոջ հանդեպ ճիշտ կլիներ կողմնորոշվել հնարավորինս շուտ, օրինակ անցկացնել հանրաքվե։ Դա մեր գործը չէ, բայց սկզբունքորեն լիովին տրամաբանական կլիներ անցկացնել հանրաքվե եւ հարցնել Հայաստանի քաղաքացիներին, թե որն է լինելու իրենց ընտրությունը։ Դրան համապատասխան էլ մենք կանայինք հետևություններ եւ կգնայինք մեղմ, ինտելիգենտ ու փոխշահավետ բաժանման ճանապարհով։ Մենք հիմա ծանր ենք տանում այն ամենը, ինչ տեղի է ունենում ուկրաինական ուղղությամբ։ Իսկ ինչից սկսվեց։ Ուկրաինայի Եվրամիության անդամակցելուց կամ անդամակցության փորձից։ Դա առաջին փուլն էր, ընդամենը առաջին փուլը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը համաձայն չէ Վլադիմիր Պուտինի ապահարզան ձևակերպման հետ։ Լրագրողների հետ զրույցում նա նշել է, որ միջպետական հարաբերությունները չպետք է շփոթել ամուսնության հետ, եւ որ Հայաստանի Հանրապետությունը միջպետական հարաբերություններում առաջնորդվում է միջպետական տրամաբանությամբ։ Քանի դեռ մենք Եվրասիական տնտեսական միության անդամ ենք, մենք լիարժեք մասնակցում ենք բոլոր որոշումների կայացմանը եւ ելի եմ ասում, քանի դեռ անհրաժեշտություն չի առաջացել, մենք չենք պատրաստվում որևէ այդպիսի հարց դնել, նաեւ հարակվե կանենք այն պահին, երբ որ դրա օբյեկտիվ անհրաժեշտություն լինի։ Իմ գնահատականն է նա, որ դրա օբյեկտիվ անհրաժեշտությունը պարզապես չկա, եւ մենք շատ հարգանքով ենք վերաբերվում ԵԱՏՄ մեր գործընկերներին, մենք շատ հարգանքով ենք վերաբերվում ԵԱՏՄ-ին մեր մասնակցությանը։ Ինչ են մտածում Հայաստանի քաղաքացիները Վլադիմիր Պուտինի ներկայացրած վերջնագրի եւ հանրաքվեի առաջարկի մասին։ Իմ գործընկեր Արմինե Մարտիրոսյանն է զրուցել քաղաքացիների հետ։ Շատ լավ բան կկատարվի Հայաստանի հետ, լավ ամեն ինչ։ Թող Պուտինը իր այդ մի բուր գազով մեզ չվախեցնի։ Մենք ոչինչ անտառներ ունենք Շամշադինում, Իջևանում։ Այն ցուրտ ու մութ տարիներին ոնց յոլա գնացինք։ Մի քանի տարի կդիմանանք, մինչև որ նորից ամեն ինչ կարգավորվի։ Պուտինն էլ մեզ ինչի է վախեցնում, փառք Աստծո։ Ամբողջ աշխարհը հավաքվեց այստեղ, իսկ ինքը մենակ Տաջիկստանի ու Թուրքմենիայի, Ղազախստանի ղեկավարների հետ էր մայիսին անում։ Մեր երկիրը չեմ ուզում, որ կործանվի, այդքան բան։ Երկիրը կկործանվի այդ դեպքում։ Այդ դեպքում կկործանվի։ Եվրոպան մեր բոլոր գրողներն էլ միշտ ասել են, որ Եվրոպան մեզ երբեք չի օգնել։ Բոլոր մեր գրողները։ Պետք է մենք անկախ լինենք։ Հավանաբար այստեղ նույնպես կարող է լինել պատերազմ, չեմ կարող ասել։ Իսկ Ռուսաստանը ունի սահման Հայաստանի հետ։ Ոչ, չունի։ Բա պատերազմը ո՞նց կարա սկսի։ Թշնամիների միջոցով, բնականաբար, քանի որ շրջապատված ենք թշնամիներով, իրենց միջոցով հնարավոր է, ամեն ինչ հնարավոր է։ Չեմ կարծում, որ դա ճիշտ որոշում է, ցանկալի է նաև Ռուսաստանի հետ կապը չվատացնել, չխզել, ամեն դեպքում Ռուսաստանի հետ պետք է բարեկամություն լինի։ Քարաձեռքեր Լևանա, գազը չվտա, չգիտեմ, հացահատիկ չտա եւ այլն։ Լիքը խնդիրներ կան, որ մեր տնտեսությունը հիմնականում կապված է Ռուսաստանի հետ։ Նյալը որ չեմ տեսել, որ Եվրոպան ինչ-որ բանով աջակցում է։ Մեր աշխարհագրական դիրքն հենց է, որ առանց Ռուսաստանի դժվար կլինի, շատ դժվար կլինի։ Ամեն ինչը կարա թանկանա, հասնի նրան, որ դառնա դեֆիցիտ։ Լավ պրոցեսներ ամենայն դեպս չեն սպասվում, ըստ ինձ։ Ես դեմ չեմ Եվրոյին գրմանը, դեմ չեմ, բայց ամենայն դեպս Ռուսաստանն էլ իր դերն ունեցել է եւ ունի մեր կյանքում ու պետք է ամենայն դեպս ճիշտ դիրք գրավել։ Ինչու ընտրությունների նախաշեմին Վլադիմիր Պուտինը վերջնագիր ներկայացրեց Հայաստանին, ինչ էր նշանակում Ուկրաինայի հետ համեմատությունը, արդյոք սա ուղիղ սպառնալիք է Հայաստանին։ Թեմաների վերաբերյալ կզրուցենք տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանի հետ։ Իրականում չեմ կարծում, որ վերջնագիրը ներկայացվել, պարզապես ռուսական կողմը իր շահերի տիրույթում
հերթական անգամ փորձել է եւ նաեւ պատեհ ժամանակահատվածում հերթական անգամ փորձել է իր ազդեցությունն ունենալ Հայաստանի ներքաղաքական զարգացումների վրա։ Այսինքն հիմա հերթով նշեմ մի քանի դրույթ, որոնց մասին արդեն իսկ անդրադարձա, այսինքն տեսեք, ժամանակային հատվածը բավականաչափ կարևոր է, այս անդրադարձը տեղ ունեցավ Հայաստանում ուրեմն տեղ ունեցած միջազգային միջոցառումներից անմիջապես հետո, այսինքն եվրոպական քաղաքական համայնքի, Հայաստանի եվրոպական միություն գագաթնաժողովից եւ Մակրոնի պետական այցից հետո։ Այսինքն ժամանակահատվածը բավականաչափ կարևոր էր, որովհետեւ այդ միջոցառումների ընթացքում նախ դրանց ընթացքում կիրառված ռետորաբանության մի որոշակի հատված ուղղված է Ռուսաստանի դեմ, դիցուք օրինակ ուկրաինական ճգնաժամով պայմանավորված, Հայաստան էր այցելել նաև Վլադիմիր Զելենսկին եւ բնականաբար այս զարգացումները շատ պատեհ էին, որպեսզի ռուսական կողմն անդրադառնա այս թեմային եւ ռուսական կողմի անդրադարձը վստահեցնում է, որ ինքը նախապատրաստված էր, այսինքն հարց տվեց պետական Ռասիա 24 լրատվամիջոցի լրագրողը, որը խոսում է այն մասին, որ հաստատ թե հարցադրումը եւ թե ուրեմն դրա թե հարցադրման հանգամանքերթը դրա բովանդակությունը նախապես պատրաստված էր։ Հիմա հարցը հնչեց օգտվելով այդ իրավիճակից, երբ որ Հայաստանի տարածքում տեղ ունեցել իրադարձություններ, որոնք այնքան էլ բնականաբար դրական կերպով չեն ակալել Ռուսաստանը։ Պարոն Պետրոսյան, բայց նույն Արարատ Արարատ Միրզոյանն էլ նշում է, որ նորություն չկա Վլադիմիր Պուտինի հայտարարություններում, որ ըստ էության նույն բանն ասվել է Նիկոլ Փաշինյան-Վլադիմիր Պուտին հանդիպման ընթացքում։ Ես էլ եմ հենց դա ասում, այսինքն այստեղ որևէ նոր բան չկա։ Այսինքն սա հերթական ուղղակի իրադարձային առիթներ, Հայաստանում տեղ ունեցած Ռուսաստանի համար ոչ այնքան ցանկալի միջոցառումներից հետո ռուսական կողմի դիրքորոշումը հերթական անգամ ուրեմն հնչեցնելու, որոշակի առումով վերջնագրային տեսքով հնչեցնելու եւ հատկապես այս հայտարարությունը նաեւ այս հայտարարությունը օգտագործելու Հայաստանի ներքաղաքական գործընթացների վրա ազդելու նպատակով, որովհետեւ եթե նկատեցիք Վլադիմիր Պուտինի հայտարարությունը Հայաստանի ներքաղաքական դաշտում բավականաչափ մեծ տարածում ունեցավ եւ այն բոլոր դերակատարները, որոնք անդրադարձան այս հայտարարությանը, նրանք նաեւ եվրոպական ուղղվածության միջոցառումների ընթացքում էլ նմանատիպ հայտարարություններով կամ գնահատականներով են հանդես գալիս։ Ինչ էր նշանակում Ուկրաինայի հետ համեմատությունը։ Այստեղ կարևոր է ոչ թե Ռուսաստանի նախագահի ուկրաինական դեպքի հիշեցումը, այլ դրանից առաջ այն հայտարարությունը, որ Ռուսաստանի համար ընդունելի է ցանկացած որոշում, որը կայացնի հայ ժողովուրդը եւ որը կբխի հայ ժողովրդի շահերից։ Այսինքն եթե հայ ժողովուրդը որոշում է կայացնում, որ ինքը գնում է Եվրոպական միության ուղղությամբ, ուրեմն այդ դեպքում Ռուսաստանի դաշնությունը կընդունի այդ որոշումը, ինչպես որ հարկն է։ Բա ինչու են բերում այդ դեպքում Ուկրաինայի օրինակը։ Հիմա ձեզ ասեմ, տեսեք, Ռուսաստանի հետ, Ռուսաստանի ղեկավարների հետ եւ Ռուսաստանի ներկայացուցիչների հետ տարբեր բանակցությունների ընթացքում Հայաստանի Հանրապետության պաշտոնյաները նշել են, որ երբ որ գա ժամանակը կողմնորոշվելու դեպի Եվրոպական միություն, թե ԵԱՏՄ, Եվրասիական ուրեմն տնտեսական միություն, Հայաստանի իշխանությունները այդ որոշման ընդունումը կդնեն ուրեմն հայ ժողովրդի դատին, որը կարող է ինչ-որ հարակվեի տեսքով։ Ընդ որում այդ մասին նշեց նաև Վլադիմիր Պուտինը եւ նշեց, որ առաջիկա գուցե ԵԱՏՄ միջոցառման ընթացքում այդ հարցը կարող է բարձրացվել Հայաստանի Հանրապետության վարչապետի առջև։ Այսինքն այստեղ շատ կարևոր հանգամանք է այն, որ բնականաբար Ռուսաստանի Դաշնությունը չի կարող իրեն թույլ տալ գործողություններ, որոնք կարող են խնդրահարույց լինել հայ ժողովրդի ընկալումների ուրեմն շրջանակում։
Այսինքն չի կարող անել Ռուսաստանը մի քայլ, որը կարող է տարակարծություն առաջացնել Հայաստանում եւ առանց այն էլ Ռուսաստանի հեղինակության, Ռուսաստանի նկատմամբ շատ բացասական վերաբերմունքի վրա ազդել։ Բացահայտվել է Հայաստանի դեմ հիբրիդային գործողության դեպք։ Տեղեկատվական անվտանգության մասնագետ Սամվել Մարտիրոսյանը տեղեկացրել է, որ դեպքը շատ հետաքրքիր է եւ ոչ հաճախ հանդիպող։ Մասնավորապես ստեղծվել են իբրև թե հայկական եւ թուրքական տելեգրամյան ալիքներ, որոնք իրար դեմ են պայքարել, բայց երկուսն էլ ղեկավարվել են բոլորովին այլ երկրից։ Թեմայի վերաբերյալ կզրուցենք տեղեկատվական անվտանգության մասնագետ Սամվել Մարտիրոսյանի հետ։ Պարոն Մարտիրոսյան, ինչ գործունեություն էին ծավալում բացահայտված իբրև թե հայկական եւ թուրքական հաքերային խմբերը եւ որն էր նրանց թիրախը եւ ինչպես բացահայտվեց թե որտեղից են կառավարվում։ Դե իրականում իմ աչքի ընկան առաջինը հայկական թիմը Telegram-ում անկարծակի ու ինձ համար դա արդեն զարմանալի էր, որովհետեւ այս վերջին 1.5 տարի է բավականին այսպես կիբերտիրույթում հրադադար է ու սկսեցի հետևել մեկ էլ անսպասելիորեն տեսա որ հայտնվեց մի թուրքական թիմ, որը այս թիմի դեմ սկսեց պայքարել, այսինքն ի պատասխան այս թիմի սկսեց հարձակվել հայկական թիրախներին, այսինքն հայկական խումբը հարձակվում էր թուրքական ու նաև ադրբեջանական թիրախների վրա, այս թուրքական թիմը սկսեց ի պատասխան դրա հայկական թիրախներին խփել ու իմ ուշադրությունը իհարկե սկզբից գրավել էին, բայց այնպես քիչ, որովհետև իրականում միշտ էլ լինում են ինչ-որ տենց կիսադպրոցական թիմեր, որոնք փորձում են ցույց տալ, որ լուրջ փորձ են անում, ինձ մոտ սկզբից մեծ տպավորություն էր։ Բայց երբ որ պարզեցի, որ քաղաքային տրանսպորտի վճարման համակարգն են կարողացել ինչ-որ ժամանակով խաթարել աշխատանքը, այնտեղ ուղղակի ուզում եմ նշել, մարդիկ շատ հաճախ լավ չեն տարբերում հակերային հարձակումները, դա այդպես կոչված DDoS հարձակում էր, երբ որ համակարգը չեն կոտրում, ոչ մի արտահոսք չի լինում, այդտեղ ուզում եմ մարդկանց հանգստացնել, ուղղակի այնքան մեծ քանակի հարցումներ աղբային, այսպես ասած, անիմաստ հարցումներ են գալի, որ համակարգը չի դիմանում, պարզապես ու շատապվում, այսպես ասած։ Ու դա բնականաբար առաջացրեց իմ հետաքրքրությունը, սկսեցի հետազոտել, առաջինը ինչ աչքիս ընկավ այն էր, որ այս երկու թիմերն էլ մենակ Telegram-ում են ակտիվ, երկուսն էլ մոտավորապես նույն օրն են գրանցվել, հունվարի սկզբերին, եւ շատ իրար նման ձևավորում ունեն գրառումների։ Հետո հայտնաբերեցի, որ երկուսն էլ գրանցվել են մի սերվիսում, որը կոչվում է TG-Stat, դա ռուսաստանյան Telegram-ների վիճակագրության սերվիս է, այսինքն ալիքների admin-ները կարողանում են բավական շատ տեղեկատվություն ստանալ, երբ որ գրանցվում են։ Այստեղ արդեն տարօրինակությունները սկսեցին չափից շատ լինել, որտեղ պարզվեց, որ այս երկու հայկական ու թուրքական ալիքները մեկ օր տարբերությամբ են գրանցվել այդտեղ։ Այստեղ բնականաբար սկսեցի արդեն ավելի մանրակրկիտ ուսումնասիրել, հայտնաբերեցի, որ օրինակ անգլերեն թարգմանությունները ալիքները վարում են հայերեն անգլերեն ու թուրքերեն անգլերեն, մեկ էլ հայկական էջի անգլերեն տարբերակով հայտնաբերեցի, որ մի հայկական հայաստանյան քաղաքական կուսակցության անվանումը ռուսերեն է, փակագծերում, գիտեք, արհեստական բանականությունը շատ հաճախ թողնում է ինչ-որ հետքեր սկզբնական լեզվից։ Դրեցի ամբողջական անալիզ արեցի լեզվական, միանգամից 3 զուգահեռ գործիքներով արհեստական բանականություն, երեքի բանն էլ նույնն էր, որ սկզբնա աղբյուրը ռուսալեզու է, որտեղ մեջը ոնց որ ռուսիզմներ կային, այսինքն Ռուսաստանից էին կառավարվում այս երկու ալիքները։ Տեսեք, ես չեմ կարող ասել, որտեղից են կառավարում, կարող եմ ասել հետևյալը։
Ընդ որում ադմինները սխալվել են ու հանկարծակի հղումները, նույն հղումները դրել են երկու ալիքներում էլ, այնտեղ copy paste-ի վերիպակաղել, ինչը արդեն ակնհայտ հուշում է, որ ադմինը նույն մարդն է։ Այսինքն ակնհայտ ինչ ունենք հետևյալը։ Ինչ որ մի ուր ստեղծել է հայկական եւ թուրքական հակերային կեղծ թիմեր, որոնք իրար դեմ պայքարում են, ստեղծողը շատ մեծ հավանականությամբ ռուսալեզու է, եւ տարօրինակ գործողություններ է անում, այսինքն հարձակումներ տարբեր տիպի ենթակառուցվածքային բնույթի, որոնք ստեղծում են լարվածություն, լույս, այսպես կոչված ոնց որ օտար դրոշի տակ գործողություն, հա, այսինքն իմ ենթադրությունն է, որը կարծում եմ շատ հեռու չէ իրականությունից, որ սա ինչ որ ռուսաստանյան թիմ է, որը իմիտացնում է հայ-թուրքական կիբեր պատերազմ։ Նպատակը ձեզ համար հասկանալի է։ Ենթադրում եմ, որ տեսեք, այստեղ ես ելնում եմ այն շատ པարզ սկզբունքից, որ ասում են cui prodest, այսինքն ում է սա շահավետ ու ինչ իրադարձությունների հետ կապ ունենք, այս պահին մենք ունենք գրեթե հրադադար հայ-թուրքական հայ-ադրբեջանական կիբերտիրություն, այսինքն շուտ բանից երեք կողմից իրար դեմ լուրջ գործողություններ չեն արվում։ Եվ այս թիմերը ոչ ոքի հայտնի չեն, առնվազն համայնքից ում ես հարցուփորձ եմ արել, ոչ ոք չի լսել նման թիմերի մասին, եւ մեկ ամսից Հայաստանում ընտրություններ են։ Ես ենթադրում եմ իմ պատկերացրած սցենարը այն է, որ պատրաստվում են ավելի խոշոր հակերային գործողությունների, ընտրությունների նախօրեն կամ ընտրությունների օրը ենթակառուցվածքային մակարդակի, այսինքն որը կարող է փլել լուրջ համակարգեր եւ առնվազն ընտրությունների լեգիտիմության վրա ազդեցություն ունենալ եւ դա կլինի ոնց որ ուրիշի դրոշի տակ արձակում, այսինքն հետքերը պետք է տանեն դեպի Թուրքիա։ Միտրոպոլիտ Շիո երրորդն ընտրվել է Վրաստանի նոր պատրիարք, Թբիլիսիի Սուրբ Երրորդություն մայրտաճարում տեղի ունեցել Վրաց ուղղափառ եկեղեցու ընդլայնված ժողովի բացումը, որի ժամանակ ընտրվել է Վրաստանի 142-րդ պատրիարքը։ Ժողովի բացումից առաջ կատարվել է նաև համայն Վրաստանի կաթողիկոս պատրիարք Իլիա II հոգեհանգստի կարգը։ Տեղապահ Շիոն ստացել է 22 ձայն, միտրոպոլիտ Իովը 9, իսկ միտրոպոլիտ Գրիգոլը 7 ձայն։ Մեկ քվյաթերթիկ անվավեր է ճանաչվել։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Հետևեք մեզ ՎՏՀ Հայաստան Նյուզի Facebook-յան եւ YouTube-յան հարթակներում, որպեսզի բաց չթողնենք օրվա կարևոր նորությունները։